Նախ բարև ձեզ, ես Անդրանիկ Արշակյանն եմ։ Արդեն 18 տարի է ճանաչում եմ Վալոդյա Գրիգորյանին ու իր ընտանիքի անդամներին։ Ինձ համար շատ հարազատ մարդիկ են, շատ նվիրված ընկեր ա եղել։ Մենք էլ նույնպես իրան նվիրված ենք եղել։ Ամեն ինչով աջակցել ենք, ինքն էլ մեզ ա աջակցել։ Ճիշտ է, ես այս պահին չեմ ուզում իր հետ կապված անցյալ տոնով խոսամ, ինքը ամեն օր ա մեր հետ, մենք ամեն օր, չգիտեմ, թե քնելուց, թե արթնանալուց մտածում ենք, որ իրան պետք ա տեսնենք։ Ես արդեն 3 տարի ա Մերձավանում եմ ապրում։ Ուղղակի մի բան ենք խնդրում, որ գոնե ամեն ինչ բացահայտեն, մենք իմանանք, որ մեղավորները օրենքի ամբողջ խստությամբ պատժված են, մեր սիրտը գոնե մի քիչ կթեթևանա։ Մենք չենք ուզում, որ մեզ հրահրեն ինչ-որ նոր դեպքերի, չգիտեմ, ամեն անգամ իրանց հետ հանդիպելուց մենք տենանք որպես թշնամու աչքերով։ Թող ապացուցեն, որ իրանք անմեղ են, թող գան ապրեն։ Եթե անմեղ չեն, թող կրեն իրանց պատիժը, մեր ձեռքերն էլ չարյունոտվի։ Մենք չենք ուզում նոր միջադեպեր լինեն, կռիվներ, չգիտեմ, մարդասպանություն։ Մենք ուզում ենք հանգիստ, խաղաղ ապրենք, մեր երեխեքը ապրեն խաղաղ երկնքի տակ։ Մենք չենք էլ ցանկացել, որ իրանք իրանց երեխաների կամ, չգիտեմ, իրանց ընտանիքների անդամների հանդեպ ինչ-որ քայլեր ձեռնարկենք, ինչ-որ բան անենք։ Բայց գոնե թող այնպես լինի, որ իրանք, մենք իրանց չտենանք, կոնկրետ մարդա մեկին մենք չտենանք։ Մենք չենք ուզում իրան տենանք ընդհանրապես։